Հայաստանը ձգտում է դիվերսիֆիկացնելու ներմուծման ու արտահանման հնարավորություններն ու ենթակառուցվածքները ռադիոլուրին փոխանցում է Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի միջգիտակարգային կենտրոնի ղեկավար Սոս Խաչիկյանը։ Նա անդրադառնում է պաշտոնական Երևանի հայտարարությանը, որ Կարս ախալքալակ երկաթուղին, ինչպես Ադրբեջանի երկաթուղին Վրաստանի տարածքով, արդեն բաց է հայկական բեռնափոխադրումների համար։ Տնտեսագետը հիշեցնում է. Մինչ այս երկաթուղու բացվելը Հայաստանի համար մի քանի օր առաջ կնքվեց համաձայնագիր Հայաստանի եւ Թուրքիայի միջև փոխադարձ առևտրի հետ կապված, որտեղ որ այլևս ենթադրենք Հայաստանից արտահանվող ապրանքների համար արտադրված է Հայաստանում կամ ծագման երկիրը որպես Հայաստան նշումը արդեն կարող է կիրառվել։ Նախկինում դրա հանդեպ կային սահմանափակումներ եւ թուրքական ապրանքները Հայաստանում կամ Հայաստանի ապրանքները Թուրքիայում միջնորդավորված ձևակերպումներ ունեին։ Պաշտոնական Երևանում ընդգծում են այսուհետև Վրաստանի ու Թուրքիայի տարածքով երկաթուղային կապ է գործելու Սիրիայի, Եվրամիության երկրների հետ։ Ուսումնասիրություններ են արվում, մանրամասները կհայտարարվեն շինարարության փուլին անցնելիս։ Էկոնոմիկայի նախարարությունը ավելի վաղ տեղեկացրել էր գործարարներին, որ 2026 թվականի մայիսի 11-ից տրվել է Հայաստանի ու Թուրքիայի միջև ուղիղ առևտրի մեկնարկը։ Երկու երկրներն այժմ կարող են ուղիղ ապրանքաշրջանառություն կատարել, ինչը կնպաստի ծախսերի ու մատակարարման ժամկետների էական կրճատման, նոր շուկաների ու գործակցությունների հնարավորության ընդլայնման։ Արտաքին գործերի նախարարի մամուլի խոսնակն անդրադարձել էր Թուրքիայի կողմից Հայաստանի հետ երկկողմ առևտրի արգելքի վերացմանը։ Մեջբերում. Ողջունում ենք Հայաստանի Հանրապետության հետ երկկողմ առևտուր իրականացնելու արգելքները վերացնելու վերաբերյալ Թուրքիայի որոշումը, որը Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերությունների կարգավորման գործընթացի հերթական արդյունքն է։ Այդ որոշումը էական է երկու երկրների միջև առևտրի եւ գործարար շրջանակների միջև կապերի ընդլայնման, տարածաշրջանում տնտեսական կապակցվածությունը խթանելու եւ խաղաղության ու բարեկեցության ապահովման տեսանկյունից։ Ընդգծենք, որ սա կարևոր քայլ է երկու երկրների միջև լիարժեք ու բնականոն հարաբերությունների զարգացման ուղղությամբ, ինչը կարող է իր տրամաբանական շարունակությունը ստանալ Հայաստան-Թուրքիա սահմանի բացման եւ դիվանագիտական հարաբերությունների հաստատման միջոցով։ Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանը նույնպես անդրադարձել էր այս հարցին, մասնավորապես նշելով. Եկեք ընդունենք, որ կապակցվածությունը նշանակում է տրանսպորտային ուղիների վերաբացում, ազատ առևտրի ընձեռում, տարբեր տարածաշրջաններ, այդ թվում Եվրոպան ու Ասիան կապող ավելի լայն տնտեսական ցանցերի ներդրում, ուստի այս իմաստով Հարավային Կովկասը կարող է դառնալ յուրօրինակ հաբ հարավ, հյուսիս, արևելք, արևմուտք խաչմերուկում։ Պաշտոնական Երևանում հիշեցնում են Հայաստանն այսօր Վրաստանի ու Ադրբեջանի տարածքով երկաթուղային կապ ունի Ռուսաստանի, իսկ Ռուսաստանի ու Ղազախստանի տարածքով էլ Չինաստանի հետ։ Իսկ հիմա արդեն այդ կապը Վրաստանի եւ Թուրքիայի տարածքով կգործի նաեւ Եվրոպական միության հետ։ Կառավարությունը վստահեցնում է, որ առջևում Հայաստան-Թուրքիա, Հայաստան-Ադրբեջան, ապա եւ Նախիջևանով Հայաստան-Իրան երկաթուղիների գործարկումն է եւ այս իրադարձություններին ականատես կլինենք թրիփի իրագործմամբ։ Տնտեսագետ Սոս Խաչիկյանը բացատրում է այդ ուղիների գործնական նշանակությունը Հայաստանի համար։ Սա նշանակում է նախ առաջին հերթին մեկ քայլ դեպի Հայաստան-Թուրքիա փոխհարաբերությունների բարելավում, ինչ որ առումով սա շատ կարևոր է, թեկուզ եւ չկան դիվանագիտական հարաբերություններ, բայց սա շատ կարևոր քայլ է։ Առաջին հերթին իհարկե տնտեսական ոլորտում եւ այնուհետեւ նաեւ քաղաքականության մեջ շատ կարևոր է։ Երկաթուղային եւս մեկ ուղղության գործարկման մտադրության մասին հայտարարվեց Գյումրի Ախուրիկ, Աքիակա եւ Երասխի հանգույցի, որը Հայաստանի կառավարությունը պիտի նորոգի։ Հակառակ ռուսական հարավկովկասյան երկաթուղիների հետ կոնցեսիոն պայմանագրին Հայաստանի կառավարությունը ներդրում կանի ու կնորոգի երկաթուղու այդ հատվածը։ Որքան գումար ու ժամանակ կպահանջվի սրա համար, այս պահին կոնկրետ թվեր չեն նշվում։ Հայտնի է միայն, որ դեռ այս տարվա փետրվարին տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարարությունը հայտարարել էր, որ ռուսական կողմի հետ քննարկում են Գյումրի Ախուրիկ Թուրքիայի սահման եւ Երասխ Նախիջևան երկաթուղային ենթակառուցվածքների վերականգնման ու շինարարության հարցերը։ Պաշտոնական հայտարարությունից այլ մանրամասներ հայտնի չեն։ Հասմիկ Դիլանյան, Ռադիոլուր։